Ամանորին մնացել են հաշված ժամեր, իսկ շատին համայնքում արդեն մեկնարկել է տոնական միջոցառումների շարքը։ Անակնկալներ, երգ ու պար, ձմեռ պապուջուն անուշ, փոքրիկների ամանորյա հեքիաթն արդեն պատրաստ է։ Վայոց Ձորի մարզի Շատին համայնքում ամենայն կյունը տարեմուտի տրամադրությամբ է լցված։ Համայնքապետարանը մանուկների օրը տոն դարձնելու համար բերել է նրանց առաջին հյուրերին։ Ձմեռ պապին ու ջունանուշին ջերմորեն են դիմավորում։ Մինչև 10 տարեկան բոլոր փոքրիկներն սպասում են իրենց անակնկալներին։ Դասարանը, որտեղ նրանք սերտում են հայոց տառերը, այսօր դարձել է երազանքների իրականացման գունեղ անկյուն։ Կարգապահությամբ, հայրիկ մայրիկներին, տատիկ պապիկներին լսելով և ուսուցչուհու բոլոր պատգամները կատարելով։ Իրենց երգով ու ասմունքով ուզում են մրցել ձմեռ պապիկի հետ։ Ատլանում են հեքիաթները, ուշ միշտից բովայում չան։ Որ դասարան եք դուք։ Չորրորդ։ Լավ եք սովորում։ Երեխաները փորձում են հավասարապես սերտել բոլոր առարկաները։ Համայնքի ղեկավար Տիգրան Խուդոյանը ստուգում է երեխաների մաթեմատիկական գիտելիքները, միաժամանակ վստահեցնում է՝ թվերի աշխարհը անսահման է, մնում է միայն գիտելիքը դարձնել կյանքում առաջնային։ Համայնքապետի ուշադրությունից անմասն չեն մնում նաև համայնքի ուսանողները։ Պետական բուհերում սովորող երիտասարդների հետ հանդիպումը հնարավորություն տվեց քննարկել ապագայի մի շարք ծրագրեր։ Տիգրան Խուդոյանը իր առաջնային խնդիրն է համարում գիտելիքահեն հասարակության ձևավորումը։ Խորհուրդ է տալիս ուսանողներին չսահմանափակվել միայն մեկ մասնագիտություն ձեռք բերելով։ Պատրաստակամ է ցանկացած հարցում օժանդակել նպատակասլաց ուսանողներին։ Եթե որևէ համայնքի բնակչի օգնում ենք մենք, որևէ ուսանողի օգնում ենք, դուք ընթացքում իր որոշումների մեջ կտեսնեք, որ ես խտրականություն չեմ դրել։ Օբյեկտիվ որոշումներ պիտի կայացնենք։ Այսինքն, եթե մեկին օգնել եմ, մեկին չենք օգնել, դրանից պետք չի նեղանալ։ Դուք բոլորը տնից որոշում կկայացնի համայնքապետարանը, դուք կհասկանաք, որ իսկապես օգնության արժանի նա եք։ Համայնքապետի համոզմամբ յուրաքանչյուր ոլորտ կարող է առաջադիմել միայն նվիրյալ մասնագետների շնորհիվ։ Ենթադրենք 6 հոգու մասին է խոսքը։ 6-ից ամենավատերին օգնենք, այդ ամենավատերը կան դառնան վատ ուսուցիչներ, վատ դասախոսներ, հետո մենք եղած X խնդիրը դարձնենք 6X։ Ուսանողների հետ հարաբերություններն անմիջական են ու ջերմ։ Հանդիպման ընթացքում որոշվեց ստեղծել միասնական ուսանողական խորհուրդ։ Համայնքապետարանը ֆինանսապես կաջակցի թե անվճար, թե վճարովի համակարգերում սովորող ուսանողներին։ Ես ուսանող 15 տարի եղել եմ, գիտեմ դուք եք ունեք, ձեր ծնողները ձեզ հեշտությամբ չեն ուսման տվել, դուք ուսման վարձ չեք գալիս, բայց տալիս եք տան վարձ ճիշտ է, եւ այլ, այդ հարցերով եք մենք պատրաստ ձեզ օգնել։ Այսինքն միայն վճարովիներին չի, որ պիտի օգնենք, ավելին ձեզ ներողություն մնացած ավելի շատ պիտի ընդունենք, օգնենք, որտեղ դուք կարողացել եք անվճար անցնել։ Իր ամանորյա ուղերձում համայնքապետը չմոռացավ հայրենիքի պաշտպանության համար զոհված զինվորների հիշատակը։ Վստահ է, մեր վաղվա օրը նրանց ձեռքերում է։ 17 թվին մենք ոչ միայն այդպիսի առհասարակ ոչ մի տիպի որոշ չունենանք։ Խմենք ձեր բոլորին հաջողություն, մեր երկրի խաղաղություն, պատերազմներից հեռու։ Միջոցառումների շարքը ամփոփվեց համընդհանուր տոնախմբությամբ։ Դպրոցի բակում տեղ գտած Եղևնին երեխաներին շատ է դուր գալիս։ Ասում են, որ իրենց համար արդեն խորհրդանիշ է դարձել։ Իմ կարծիքով մեր համայնքի բնակիչները սրա կարիքը միշտ էլ ունեցել են եւ այս աժուտաժից ուրեմն նայելով, տեսնելով ամեն ինչ երևում է, որ ճիշտ ասած ամեն դրա կարիքը լինում է։ Ստեղծված մթնոլորտը ստիպում է նրանց լցվել գալիք տարվա ավելի վառ հույսերով։ Ամանորյա երգ ու պարով ու հրավառությամբ էլ ազդարարում են 2017 թվականի մուտքը։